Ողջույն, անցնող շաբաթն ամփոփելու ժամանակն է, առաջիկա 45 րոպեներին զինուժը կներկայացնի բանակային վերջին 7 օրվա գլխավոր իրադարձությունները։ Միջև թողարկման հիմնական թեմաներին անցնելը նախ համարոտ այն ամենի մասին, ինչ կպատմենք եւ կցուցադրենք։ Խորհրդակցություն Հայկական երկրորդ հանրապետությունում գերատեսչությունների ղեկավարները տեղական ինքնակառավարման մարմինների պատասխանատուների հետ քննարկել են քաղաքացիական համակարգի պատրաստության եւ պաշտպանության հարցերը։ Մարտական շուրջօրյա հերթապահություն Հանրապետության հյուսիսում դիրքերի կահավորման ինժեներական ենթակառուցվածքների եւ անվտանգության երաշխիքների մասին պատմում են դիրքապահները։ Ակտիվ մարզումներ բանակային միջազգային հերթական խաղերին ընդառաջ տանկային ստորաբաժանումներն ավելացնում են փորձը բիատլոնին պատվով հանդես գալու համար։ Եվրասմական համասարանները շարունակում են բարեփոխումները, միջև հնաբնակներին ճանապարելը եւ նորեկներին դիմավորելը ռազմական հաստատությունները բարելավում են կրթության ու կեցության պայմանները։ Շաբաթվա սկզբին Ստեփանակերտում Հայաստանի եւ Արցախի պետական գերատեսչությունների ներկայացուցիչների մասնակցությամբ համատեղ խորհրդակցություններ անցկացվեցին։ Հիմնական շեշտը դրված էր հայկական երկու հանրապետությունների քաղաքացիական համակարգի պատրաստության եւ պաշտպանության կատարելագործման փորձի փոխանակման վրա։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության և Տարածքային Կառավարման ու Զարգացման նախարարները մի շարք առանցքային հարցեր են քննարկել տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարների հետ։ Քննարկումներին մասնակցել է նաև Պաշտպանության բանակի հրամկազմը։ Արցախ կատարած այցի ընթացքում խորհրդակցության մասնակիցները եղել են նաև առաջնագծում հետևել մարտական հերթապահությանը, ծանոթացել սահմանային իրավիճակին, դիրքերի կենցաղային պայմանների և սոցիալական մի շարք հարցերի շուրջ զրուցել նաև զինվորների ու սպաների հետ։ Պաշտպանության բանակի շտաբում հավաք պարապմունքներ են օրակարգում հայկական երկու հանրապետությունների միջև քաղաքացիական համակարգի պատրաստության և պաշտպանության ոլորտում փորձի փոխանակման, ռազմական փոխգործակցության ամրապնդման հարցերն են։ Ես այսպես կձևակերպեմ հիմնական նպատակը՝ առաջնահերթությունը այս միջոցառման անցկացման։ Այստեղ գործում է մի շատ հստակ համակարգ, երբ որ փոխգործակցում են հանրապետական կառավարման մարմինները, փոխգործակցում է բանակը և փոխգործակցում է Արցախի ժողովուրդը։ Եվ այդ համակարգը ստեղծում է տոկուն դիմակայուն Արցախ։ Դա ամենակարևոր փորձն է, որը պետք է փոխանցվի մեր հայաստանյան մարզերին։ Զեկույցը ներկայացնում Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանը, թեման հակառակորդի հավանական գործողությունների բնույթը եւ դրանց համարժեք արձագանքելու առավել արդյունավետ տարբերակներն են։ Բարձրաստիճան ղեկավար կազմի հաջորդ կանգառը ռազմական նշանակության ապրանքներ թողարկող արտադրամասերում է։ Այց Արցախա-ադրբեջանական շփման գոտու հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամաս հրամանատարական կազմը ներկայացնում է առաջնագծում օպերատիվ մարտավարական իրադրությունը, մարտական հերթապահության կրման առանձնահատկությունները։ Անդրադարձ է կատարվում հարակից վարչական շրջանների եւ բանակային ստորաբաժանումների ղեկավարների միջև արկա փոխգործակցության առանձնահատկություններին։ Առաջինը, սա կարևոր ուղերձա բոլորին, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր մարզ, յուրաքանչյուր բնակավայր կանգնած է Արցախի թիկունքում, բայց նաև սա ունի նաև կազմակերպական նշանակություն, որովհետև այն փորձը, որ ունեն մեր արցախյան գործընկերները, այն փորձը, որ կուտակված է Հայաստանում, այդ փորձի փոխանակման խիստ անհրաժեշտություն կա։ Վերջին կանգառն էլ Պաշտպանության բանակի հրետանային զորամասերից մեկում է։ Այստեղ ցուցադրական պարապմունք է։ Ապրիլյան քարորյա պատերազմի ժամանակ իր առջև դրված մարտական խնդիրները պատվով կատարած մարտկոցի զինծառայողները գործնականում ցուցադրում են իրենց մասնագիտական կարողությունները նորմացույցների և ճշգրիտ հաշվարկների կատարման առումով։ Բարձրաստիճան պաշտոնյաներին է ներկայացվում նաև զորամասում ներդրված նորագույն սպառազինությունն ու տեխնիկան։ Հովհանես Պարաշյան, Մասիս Բեգլարյան, Զինուշ։ Մ
Մարտական դիրքերում իրականացվող աշխատանքները երբեք չեն դադարում։ Զինված ուժերն այս ուղղությամբ պարբերաբար ձեռնարկում է անհրաժեշտ միջոցներ հակառակորդի գործողությունների դիտարկումը առավելագույնս անվտանգ դարձնելու և հուսալի պաշտպանություն իրականացնելու ուղղությամբ։ Մարտական դիրքերը շարունակաբար համալրվում են ամենաժամանակակից սարքերով և գույքով։ Դիրքերի ինժեներական պայմանները բարելավելու հարցում նախաձեռնող են նաև հենց իրենք դիրքապահները։ Մարտական հերթապահություն իրականացնելուն զուգահեռ նրանք շատ դեպքերում իրենք են հրամանատարությանը դիրքային կահավորման նոր լուծումներ առաջարկում։ Այս շաբաթ մեր նկարահանող խումբն ուղևորվել է Հանրապետության հյուսիսային սահմանագոտու մարտական դիրքեր, որտեղ հերթապահություն են իրականացնում պայմանագրային զինծառայողները։ Նրանց համար հենակետը երկրորդ տունն է, իրենք էլ ապրում ու ծառայում են մեկ ընտանիքի պես, մեկը բոլորի, բոլորը մեկի համար սկզբունքով։ Ուսումնական տագնապը հայտարարված է անձնակազմը պատրաստվում է անցնել պաշտպանության հակահարձակման։ Մարտական հերթապահություն իրականացնելիս հետևում ենք հակառակորդի շարժը և զեկուցում վերադասին։ Հրահանգները ստանալուց հետո իրականացնում ենք համապատասխան գործողություններ։ Դիրքի ավակը որոշում է մարտավարությունն ու անցնում հակագրոհի, վարկյան նրանց անձնակազմը տեղում է պատրաստ պատժիչ գործողությունների։ Ուսումնական տագնապները բարձրացնում են անձնակազմի զգոնությունը և դա նրա համար է, որպեսզի արագ անցնենք պաշտպանության և անհրաժեշտության դեպքում էլ անցնենք հակառակորդման։ Իրականին մոտեցված ուսումնական տագնապներ մարտական հենակետերում պարբերաբար է անցկացվում։ Մարզումների շնորհիվ յուրաքանչյուրը գիտի ինչպես գործել, ինչպես հաջողության հասնել։ Սերժանտ Ազանը պատրաստ է մարտի։ Ուսումնական տագնապները իրականացվում է անկախ քաղաքական պայմաններից, անկախ օրվա ժամերից, գիշերը թե ցերեկը, որպեսզի պատրաստ լինենք մարտական գործողություններին։ Մարտական հենակետն իրենք են կահավորել, ստեղծել ենթակառուցվածքներ, անվտանգության երաշխիքներ, ներդրել միջոցներ։ Պարբերաբար կատարում ենք ինժեներական աշխատանքներ, անձնակազմի անվտանգությունն ապահովելու համար կահավորում ենք հրամաբուժիչները, հրամաուղիները։ Դիրքում ունենք, ապահովված ենք բոլոր սարքավորումներով, որով թույլ է տալիս վերահսկել հակառակորդի բոլոր շարժերը։ Հերթապահությունն իրականացնում են պայմանագրայինները, սահմանային իրավիճակի, հրադադարի խախտումների մասին լսել են վաղուց, մանկությունն ու երիտասարդությունն անցկացրել կրակահերթերի ներքո։ Ոնց սա է պատճառը, որ որոշեցին չհեռանալ գյուղից, սահմանից։ Մեր հետևը մեր գյուղերն են, մենք մեծ մարտական տրամադրված բարձանում ենք մարտական հենակետ, մեր հողը, մեր գյուղը պահելու համար։ Պայմանագրային ծառայությունը դիրքապահների համար արդյունավետ աշխատանք է, բարձրանում են դիրքեր, ամիսը կիսվում է, վերադառնում են տուն, լինում ընտանիքի կողքին։ Մենք շատ հպարտ ենք, որ մարտական հենակետում ենք, կատարում ենք հայրենիքի պարքը, ընտանիքի հոգսերն ենք հոգում, 14 օրվա կտրվածքով լինում ենք մարտական հերթապահություն, 14 օրվա կտրվածքով լինում ենք գյուղում։ Մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանումները հրամանատարության ուշադրության կենտրոնում են, պարբերաբար այցելում են, հետևում ծառայությանը, զրուցում անձնակազմի հետ, բարձրացնում պայմանագրայինների մարտական պատրաստությունը։ Պարբերաբար այց եմ ունենում մարտական դիրքեր, անցկացնում եմ հայրենասիրական զրուցներ անձնակազմի մարտական ոգին բարձր պահելու համար։ Անձնակազմը մարտունակ է, բարեհոգեբանական վիճակը կայուն է և պատրաստ է հարձակողական մարտի։ Շաբաթավերջին հերթապահությունը կավարտեն դիրքի պահպանությունն ու սահմանի պաշտպանությունը կփոխանցեն զինակիցներին, կմիանան ընտանիքներին։ Կվերադառնան երկու շաբաթից, ինչպես իրենք են ասում, մարտական ընտանիքով հայրենիքը պաշտպանելու։ Այստեղ էլ զգում են ինչպես տան է, իրենց կենցաղով, ջերմությամբ ու պատասխանատվությամբ։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շահտոյան, Զինուշ։ Ժողովրդի կողմից ինձ վստահված Պետական սահմանի մարտական դիրքը պատրաստ եմ պաշտպանել ազնվիրաբար Մարտավորվում եմ ցրփորեն կրել Հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը Լինել զգոն և խիզախ Պատվով կատարել որդիական մարդկը Հայրենիքիս Եկեղեցուս Ընտանիքիս Ծնողներիս Զինակից ընկերներիս Ժամահատարներիս սերը Հարգանքն ու պատիվ հաստատելու համար
Հաստորնությամբ, Հաստորնությամբ, Հզոր հավատքով, Հզոր հավատքով, Միշտ պատրաստ եմ մարտի, Միշտ պատրաստ եմ մարտի, Անոնիմ, Անոնիմ, Մեր, Մեր, Եվ համայն Հայաստանի ապագայի, Եվ համայն Հայաստանի ապագայի, Երդում եմ, Երդում եմ. Զինված ուժերի ոչ բոլոր ստորաբաժանումներն են մարտական հերթապահություն իրականացնում։ Զինվորական անձնակազմի հիմնական մասը զորամասերում է, որտեղ ուսումնական պրոցեսն ու մարզումները երբեք չեն դադարում։ Ֆիզիկական պատրաստությունը զորամասերում շեշտադրված ուշադրություն է ցուցաբերվում և դա բնական է։ Զինվորականը պետք է առողջ և կոպված լինի անհրաժեշտության դեպքում առաջադրված բարդ մարտական խնդիրը լիարժեք կատարելու համար։ Այս առումով ֆիզիկական վարժանքներն ընդհանուր մարտական պատրաստության կարևոր մաս են կազմում։ Իմ գործընկեր Ներսես Սիվանյանն այս շաբաթ այցելել է Հանրապետության զորամասերից մեկն ու հետևել ստորաբաժանումների պարապմունքներին։ Առավոտից մինչև երեկո զորամասերում ընթանում են մարզումները։ Զորավարժաններում գործի է գծվում ծանր զրատեխնիկան, մեկը մյուսի հետևից խոցվում են ուսումնական թիրախները։ Արվում է առավելագույնը՝ ամրապնդելու և կատարելագործելու զինվորների մասնագիտական հմտություններն ու ունակությունները։ Ամեն օր անկախ եղանակային պայմաններից զինվորները կոպում են մարմինն ու ոգին։ Միայն ուժեղ զինվորը կարող է պաշտպանել իր հայրենիքը։ Գյումրեցի Սամվել Հարությունյանը 7 տարի զբաղվել է ծանրամարտով, հպարտանում է ծառայության ընթացքում ֆիզիկական ուժից բացի զարգացրել է նաև դիմացկունությունը։ Հեշտությամբ հաղթահարում է թե 3 թե 15 կիլոմետրանոց վազքովինները։ Եթե զինվորը չկարողացա ֆիզիկական պատրաստված լինել, հաստատ մարտի դաշտում իր ունակությունը չի կարող ցույց տալ։ Ֆիզպատրաստության անդեպ առանձնակի ուշադրության մասին է վկայում ամիսներ առաջ տղաների սահմանած ռեկորդը։ Համաբանակային մրցույթում վաշտի զինվորները արգելագոտին հաղթահարեցին 14 րոպե 15 վայրկյանում, 38 վայրկյանով գերազանցելով նախորդ ռեկորդը։ Մեր պատիվը բարձրացրեցինք ու հաղթեցինք։ Ռուսաստանում մեծացած ալիքը ծանրամարտի սպորտի վարպետի տեխնացու է, Ռուսաստանի Դաշնության ծանրամարտի երիտասարդական ավակականի անդամ։ 18-ը լրանալուն պես մայրենիին ընդհանրապես չտիրապետող ալիքը գնել էր Տոմսն ու եկել Հայաստան, պարտքը մատուցելու հայրենիքին։ Любовь к своей родине меня подвигла к этому. Որոշմանս պատճառը սերն էր հայրենիքի նկատմամբ։ Գիտեմ, որ այստեղ պատերազմական իրավիճակ է, շատ երիտասարդներ զոհվեցին ապրիլյան մարտական գործողությունների ընթացքում։ Մայրս ցանկանում էր, որ Ռուսաստանում ծառայեմ, քանի որ այնտեղ ընդամենը 1 տարի պիտի ծառայեմ։ Իսկ ես ասացի, ցանկանում եմ ծառայել հայրենիքում։ Կապ չունի, որտեղ եմ հասակարել, կարևոր է, որտեղ եմ ծնվել։ Այժմ հայկական բանակի զինվորական համազգեստը պատվով գրող ալիքը ասում է, զորամասում իրենց օրը խիստ հագեցած է, դասերով ու պարապմունքներով։ Չեմ էլ նկատում, ինչպես է անցնում ժամանակը։ Իհարկե կարոտում եմ հարազատներից, բայց սա բանակ է, պետք է ծառայել, որ մեր հայ ժողովուրդը հանգիստ քնի։ Ուշադրություն։ Վաշտի հրամանատարի տեղակալի հրամանով տանկի հաշվարկ վարկյանների ընթացքում իր տեղն է զբաղեցնում մարտական մեքենայում։ Նման վարժանքների շնորհիվ են ներդաշնակվում հաշվարկների գործողությունները։ Զորավարժաններում անցկացվող ամենամասնյա պարտադիր գործնական դասաժամերի միջոցով էլ կատարելագործվում են զինվորների մեքենավարման ու մարտական կրակի կառավարման հմտությունները։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի անձնակազմը վարժվի, ընտելանա և կարողանա տիրապետի իր ֆունկցիոնալ պարտականություններին։ Տանկի լավագույն հաշվարկներից մեկի հրամանատար Ռոբերտ Սարգսյանը խոստովանում է, երբեք չի մտածել տանկիստ դառնալու մասին, սակայն ծառայության ընթացքում յուրաքանչյուր մարտական կրակոցից ու խոցված թիրախից ավելի ու ավելի է հիացել տանկի հզորությամբ, վստահություն են ձեռք բերել իր ու մարտական ընկերների ուժերի անդեպ։ Վստահությունը գալիս է իմ գիտելիքներից, որովհետև ես իմ տանկի անձնակազմի վստահ եմ գիտելիքների վրա, շուտով զորացրվում եմ, բայց դրա հետ մեկտեղ ես միշտ պատրաստ եմ վերադառնալ և կատարելու իմ խնդիրը կանգնել իմ ընկերների կողքին։ Կեսօրին դասաժամերից ազատ ժամանակ ալիքը պահարանից վերցնում է այբեներանն ու տետրում դանդաղ գրում առաջին հայերեն տառերն ու բառակապակցությունները։ Ասում է, իր առջև խնդիր է դրել, ծառայության 2 տարիներին պետք է սովորի մայրենիով գրել ու կարդալ։ Առաջին հերթին սա ինձ է հարկավոր, ամոթ է, որ ես հայերեն չգիտեմ, ոչ ոք չի պարտադրում, սա իմ որոշումն է, և ես խնդրել եմ բոլորին, որ օգնեն ինձ։ Հրամանատարները ինձ տվել են այբենարանը, մնացածը կախված է իմ համառությունից, սա իմ սրտի ու հոգու ձգտումն է։ Сердце от души.
Կատարել խնդիրը ամեն գնով, սա հատուկ նշանակության ստորաբաժանումների չգրված կարգախոսն է ու պատվի հարցը։ Իր խնդրանքի համաձայն ժամկետային ծառայությունը հատուկ նշանակության ստորաբաժանման կազմում անցկացնող Սարգիսը խոստովանում է. Իրեն միշտ գրավել են սուր զգացողությունները, երբեք չի խուսափել ֆիզիկական ծանր վարժանքներից, պատվախնդրորեն ձգտելու ամեն անգամ բարելավել է իր արդյունքները։ Ստեղ եմ հասել նրա, որ դարձել եմ բանակի չեմպիոն, 3 գնացել ենք մրցումների կորպուսի կազմով, ամենաուժեղ վազողը ես եմ եղել։ Զորամասում դասերն ու պարապմունքները աջորդում են մեկը մյուսին, բոլորի միակամ ու անտրտունջ պարապում են շտկում թերություններն ու օրեցոր բարելավում ցուցանիշները։ Սա շարունակական ու անվերջ գործընթաց է, կատարելությանը ձգտելու, խաղությունն ապահովելու միակ միջոցը։ Սա անհրաժեշտ է, որպեսզի մեր հարազատները, ովքեր հպարտանում են մեզնով ու անհանգստանում մեզ համար, հանգիստ գլուխները բարձին դնեն, իմանալով, որ կան մարդիկ, ովքեր հսկում են սահմանը։ Մենք նրանց համար սարի պես կանգնելու ենք մինչև վերջ։ Նրսես Իվանյան, Անդրանիկ Արտենյան, Զինուշ։Մարզումներն ու ուսումնառությունը զորամասային առօրյայի անբաժան մասն են։ Որքանով են դրանք արդյունավետ, հստակ երևում է պարբերաբար կազմակերպվող զորավարժությունների ընթացքում։ Այս օրերին զորավարժաններում ակտիվ երուզեր է, ռետանային, տանկային ու հակատանկային ստորաբաժանումներն են վարժանքներ անցկացնում։ Մի մասը պատրաստվում է հավաքների ու քննությունների, մյուսը բանակային ամենասպասված միջոցառումներից մեկին՝ միջազգային բանակային խաղերին։ Բաղրամյան զորավարժանում ամենաակտիվը հիմա տանկիստներն են, որոնք տանկային բիատլոնին ընդառաջ անընդհատ գործի են դնում ծանր տեխնիկան, որսում թիրախները և խոցում դրանք։ Այստեղ կարևորը ոչ միայն նշանակետը ճշգրիտ ոչնչացնելն է, այլև բարդ երթուղին անսխալ և արագ հաղթահարելը։ Այս մարզումների արդյունքները հայտնի կլինեն ամիսներ անց, երբ կավարտվեն հերթական միջազգային բանակային խաղերը։ Չափազանց դիտարժան և արդեն ավանդական դարձած միջոցառում, որը նաև բանակային օլիմպիական խաղեր է համարվում։ Եղելու Երկաթյա նժույգները վարժադաշտում են գործողության մեջ, այս անգամ սակայն ոչ զորավարժության կամ համաբանակային մրցույթի շրջանակում։ Տանկային բիատլոնի մասնակից հայաստանյան անձնակազմը միջազգային բանակային խաղեր 2019 մրցույթին է նախապատրաստվում։ Պարամունքները ընթանում են շատ լավ, հաշվի առնելով նախորդ տարիների բացթողածները, ինտենսիվորեն պարապում ենք, որ այս տարի մասնակցության ընթացքում նույն թերությունները թույլ չտանք և հասնենք երազանց արդյունքը։ Բիատլոնին մասնակցելու համար հայկական Զինուժից փուլ առ փուլ ընտրվել են լավագույն տանկիստները։ Մարզումները դաշտային ակտիվ փուլում են, անձնակազմի տրամադրությունը բարձր է, մասնակցության նպատակն ու ակնկալիքը մեկը։ Մարտական եմ տրամադրված մրցումներին։ Ցանկությունը մի բան, որ հաղթանակ բերենք Հայաստանին։ Ամենակարևորը մեր թշնամի երկրին հետ թողնելու մեզանից։ Ուսումնասիրում ենք էլեմենտ առ էլեմենտ, պատրաստվում ենք մեծ ոգևորությամբ, քանի որ ներկայացնելու ենք մեր երկիրը, մեր բանակը միջազգային ասպարեզում։ Պատրաստվածությունը կգնահատեմ երազանց, գնալու ենք միայն հաղթանակի համար։ Այս տարի նույնպես Մոսկվայում Ալաբինո զորավարժանանում միմյանց հետ կմրցեն աշխարհի տարբեր անկյուններից եկած տանկիստները։ Մինչև այդ, սակայն, պետք է ամրապնդել մասնագիտական կարողությունները, նախորդ տարիների փորձն ու բացթողումները հաշվի առնելով պատրաստվել մրցութային բոլոր վարժաձևերին և արգելագոտիների հաղթահարման փորձություններին։ Տանկային բիատլոնի անձնակազմը այս պահին պատրաստում է էստաֆետա վարժաձևից, որի ընթացքում անձնակազմները կատարում են 3 կրակային խնդիր՝ հրաձգություն հրանոթից, զենիթային գնդացրից և գնդացրից։ Վարժության կատարման ընթացքում անձնակազմը հաղթահարում է մոտ 10 արգելքներ, ընդհանուր 16 կիլոմետր ճանապարհ անցնում։
Տանկիստները պետք է անցնեն արգելափակման եւ խուսավարման գոտին, հաղթահարեն դժվարանցանելի հատվածներով լի երթուղին։ Սա տանկային բիաթլոնում ներառված ամենաբարդ մրցաձևերից է։ Երթուղին կահավորված է տարբեր տեսակի արգելքներով, հակատանկային փոս, էսկարպ, սանրաձև տեղամաս, ականապայտուցիկ դաշտ։ Մարզումների եւս մի քանի շաբաթներ, իսկ նախապատրաստական վերջին փուլում արդեն հրաձգություն հաստիկային արկերից, որից հետո անձնակազմը կմեկնի Ալաբինո, այստեղ էլ կմեկնարկեն տանկային մենամարտերը։ Հովհանես Պարաշյան, Վահե Այվազյան, Զինուշ։ Այժմ խոսենք ռազմական կրթության մասին։ Ուսումնական տարին ավարտվում է եւ ռազմական համալսարանները պատրաստվում են զորամասեր ճանապարհել շրջանավարտների հերթական խմբերին։ Միջև այդ դեռ ավարտական քննություններն են ուսումնառության պրոցեսի ամփոփումը։ Ռազմաուսումնական հաստատությունները միևնույն ժամանակ ակտիվորեն նաեւ նոր ընդունելությանն են նախապատրաստվում, մասնավորապես միջև զինվորականի մասնագիտությունն ընտրած երիտասարդներին դիմավորելը բարելավում են կենցաղային պայմանները եւ նոր հնարավորություններ ստեղծում ռազմական կրթության որակն առավել բարձրացնելու համար։ Ռազմական կրթությունը զինված ուժերի առանցքային ուղություններից է, որը մշտական եւ հետևողական աշխատանք, ինչպես նաեւ ճկունություն է պահանջում։ Այս տեսանկյունից պատահական չէ, որ Պաշտպանության նախարարությունը ապագա սպաներին ուսումնառության միանգամից մի քանի տարբերակ է առաջարկում։ Եվս 2 ամիս եւ Դավիթը կմեկնի սպայական ծառայության, ապագա հրամանատարը մինչեւ այդ կուրսանտ է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի լավագույններից մեկը։ Մեկամյա սպայական դասընթացների մասին ես իմացա ուսումնառությանս վերջին տարում եւ ծանոթանալով պայմանների հետ որոշեցի մասնակցել այս ծրագրին։ Բարձրագույն առաջին կրթությունը ստացել է ամերիկյան համալսարանում, բիզնես կառավարչի հաջորդ քայլը զինվորական միջավայրում է։ Ռետանավորի մասնագիտությունն ընտրեց ու սերտեց ռազմական կրթությունն իր արդյունքը տվեց, այժմ պատրաստ է մի ամբողջ ստորաբաժանում ղեկավարել։ Բավականին հետաքրքիր փորձառություն է, քանի որ ամբողջովին տարբերվող ոլորտ է իմ քաղաքացիական մասնագիտությունից եւ մոտեցումները այստեղ թե դասերի վարման, թե պրակտիկ գիտելիքների տեսանկյունից լրիվ ուրիշ են եւ Երևի լավագույն փորձառությունը հենց պրակտիկ գիտելիքներն են։ Զինվորական այլընտրանքային ծառայությունը հնարավորություն է զորքեր սպայի ուսադիրով մեկնելու դասակին առաջնորդելու համար։ Զինվորական գործը հենց այստեղ նորովի է գրավել տղաներին, հատկապես երբ ծանոթացել են հայկական բանակի զինանոցին, հարցակողական եւ հակահարցակման միջոցներին։ Ասնում ենք ռազմական գործում կիրառվող տեխնիկաները, բնութագրերը իրանց, ասնում ենք քարտեզ, ինչպես հարցակվել, ինչպես պաշտպանվել եւ դրանք կիրառելով արդեն պրակտիկայում դու հասկանում ես, թե ինչ մեծ հզորություններ ուժ ունի մեր հայոց բանակը։ Փորձն ու գիտելիքը ավելացել ու կուրսանտներին կայացրել է համալսարանի յուրաքանչյուր մասնաշենքը, լսարանը, շարահարապարակն ու ֆիզպատրաստության գոտիները։ Մասնագիտական մարզումներին զուգահեռ այստեղ ընդգծված է առողջ ապրելակերպը, անպարտելի հրամանատար լինելն ու ենթականներին լավագույն օրինակ ծառայելը։ Անհրաժեշտ գիտելիքը ստացել են մասնակցել ռազմական համալսարանի տեսական ու գործնական մարզումներին։ Օրեր առաջ վերադարձել ենք ստաժավորումից եւ այնտեղ ցույց տված մեր արդյունքները ցույց են տալիս, որ մենք լիարժեք կարող ենք կատարել մեր պարտականությունները։ Մեկամյա դասընթացն անցնող կուրսանտների կողքին 4-ամյա զինվորական կրթություն ստացած տղաներն են վարպետացել են ռազմական համալսարանի ներսում զորավարժաններում։ Ամենակարևոր դասերը ստացել են փորձառու դասախոսներից, սպաներից։ Պատերազմի ու մարտական գործողությունների մասնակիցներն են իրական դրվագներով ներկայացրել մարտական բարձր պատրաստության, արդյունավետ կառավարման, մարտերն անթերի վարելու կարևորությունը։ Ռազմական համալսարանում բոլոր պայմանները բավարարում են ուսումնառությունը ճիշտ կազմակերպելու համար, կամ բոլոր անհրաժեշտ վարժասարքերը դեկրակային պատրաստության
որոնց վրա պարապելով, այնուհետև կարողանում ենք իրականացնել մարտական հրաձգություններ։ Համալսարանի այս տարվա շրջանավարտներն են ամփոփում ռազմաուսումնական 4 տարին, բարեփոխումները նկատելի են ու շոշափելի շենքային պայմաններից, ուսումնական գործընթացից մինչև ճաշարան և ժամանց։ Հրամանատարական կազմի ուշադրության կենտրոնում կրթական բարձր որակ ապահովելն է և լավագույն միջավայր ստեղծել է լավագույն սպա պատրաստելու համար։ Չենք սահմանափակվում պլանավորվածով, աշխատում ենք ավելի հետաքրքիր կազմակերպելու համար, օգտագործել օրվա ցանկացած ժամը կարգադրուցակի համաձայն, պարապմունքները անցկացնելով ավելի որակով և ավելի հետաքրքիր։ Զինվորական գործն արդեն երկար տարիներ գրավում է նաև իգական սերի ներկայացուցիչներին։ Այստեղ նրանք քիչ չեն, աղջիկները նույնպես դիմում են ռազմական համալսարան, ընդ որում ընտրելով բարդ և պատասխանատու մասնագիտություններ՝ հակաօդային պաշտպանություն, մոտորացիկային ստորաբաժանումներ, հրետանի։ Մասնագիտությամբ հրետանավոր եմ ու շատ եմ սիրում, քանի որ հայրեցել հրետանավոր ա եղել, մանկուց ես տեսեմ, թե ինքը ինչպես քարտեզների հետ գործեր անում, հրանոթների մոտ գնացել ենք ես ու քույրս, ու դրանից հենց եկավ սերը դեպի ռազմական մասնագիտությունը։ Ապագակին հրամանատարներն են ընդգծում, դժվարություններ գրեթե չկան, որտեղ էլ դժվարանում են, օգնության են հասնում կուրսանտ տղաները, միասին էլ կարողանում են լիարժեք տիրապետել մասնագիտություններին, մասնակցել մարզումներին, ճշգրիտ կատարել առաջադրանքները։ Մենք համասարից պետք է առավելագույնս գիտելիքների մեջ ծավալով գնանք զորքեր, որպեսզի մեր անձնակազմին կարողանանք բավարարել իրենց հարցերին, կարողանանք պատասխանել ու ճիշտ ուսուցանել այն ամեն ինչը, ինչը իրենց հարկավոր է գալու ապագա ծառայության ընթացքում։ Այստեղ ավելին են տալիս, քան մեզ հարկավոր է։ Երբ մարզումներն ու քննություններն ավարտվեն, կանցկացվի վիճակահանությունը։ Թափանցիկ ընտրությամբ էլ կուրսանտները կմեկնեն զորքեր ծառայելու։ Մշտական տեղակայման վայրի ընտրությունը դեռ չսկսված շատերն են որոշել։ Մեկնել առաջնագիծ, մարտական հերթապահություն իրականացնող զորամաս, զինվորական կենսագրությունը սկսելով ամենապատասխանատու և պատվաբեր կետից՝ Խրամատից։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։ Մասնագիտություն ընտրելիս շատերը նայում են դեպի ապագա։ Կան մասնագիտություններ, որոնք միշտ լինելու են շատ կարևոր, քանի դեռ մարդկությունը գոյություն ունի։ Իմ մասնագիտությունը հայրենիք պաշտպանելն է։ Իմ մասնագիտությունը խաղաղ ապագան է։ Իմ մասնագիտությունը երկրի ապահովությունն է։ Ռազմական գիտությունը առաջնորդների ընտրությունն է։ Ընդունվել ցանկացողները պետք է դիմեն տարածքային զինվորական կոմիսարիատ։ Ռազմական համալսարանների կուրսանտների գերակշիռ մասն այսօր զինված ուժերում է։ Հրամանատարական պաշտոնները զբաղեցնում բոլոր օղակներում՝ դասակի հրամանատարից մինչև բանակի ղեկավար կազմ։ Ռազմական կրթօջախների գործունեության հիմնական նպատակը հայկական բանակի համար որակյալ սպաներ պատրաստելն է։ Սա չափազանց լուրջ ջանքեր է ենթադրում ոչ միայն կրթական պրոցեսի արդյունավետության, այլև կուրսանտների ուսումնառության, մարզումների, ժամանցի և հանգստի պայմանների բարելավման ուղղությամբ։ Թեմայի շարունակության համար իմ գործընկեր Զավեն Մաթևոսյանը Զինուժի երկրորդ տաղավարում այս պահին հյուրընկալել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի սաների։ Բարի երեկո Զավեն, խնդրեմ, դուք եթերում եք։ Շնորհակալություն, բարի երեկո։ Զինուժի տաղավարում այսօր Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի կուրսանտներն են՝ հրետանային ֆակուլտետի 4-րդ կուրսի կուրսանտ Սերգեյ Բաղրամյանը և համազորային ֆակուլտետի 4-րդ կուրսի կուրսանտ Լիլիթ Չոբանյանը, բարի երեկո։ Բարև ձեզ։ Ռազմաուսումնական հաստատությունների դիմելու համար ոչ միայն կամային բարձր հատկանիշներ, ֆիզիկական կոփվածություն, այլև ֆիզիկա-մաթեմատիկական ոլորտում համապատասխան գիտելիքներ և ունակություններ են անհրաժեշտ։ Սակայն ունենալով այս տվյալները, հանգիստ այլ մասնագիտության ոլորտում կարելի է հաջողել։ Ինչու այնուամենայնիվ ընտրեցիք ռազմական գործը։ Կարծում եմ, շատ մասնագիտություններ կան, որոնք տարանջատում են տղամարդու և կնոջ միջև, սա կոնկրետ տղամարդու մասնագիտությունը, սա կնոջ, և շատ եմ լսում ուսումնառության ընթացքում, որ զինվորական գործը միայն տղամարդու գործ է, և ես կարող եմ այսօր բարձր ասել ոչ, զինվորական գործը միայն տղամարդու գործ չէ, դա կարող է անել նաև կինը, և ես կարծում եմ, որ զինվորական գործը բնորոշ է նաև իմ խառնվածքին և իմ բնավորության շեշտված տիպերին, այդ իսկ պատճառով ես ընտրել եմ զինվորականի մասնագիտությունը և հպարտ եմ դրա համար։ Իսկ դուք, Սերգեյ։ Ես հետևել եմ եղբորս օրինակին, եղբայրս նույնպես հայոց բանակի սպա է, ուսումնառությունը անցկացրել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում, հետևել եմ եղբորս օրինակին և ընտրել զինվորական մասնագիտությունը։ Շատ լավ։
Տարեստարի զինվորականի մասնագիտությունն առավել գրավիչ է դառնում, սակայն ինչն է այնուամենայնիվ դրդում գեղեցիկ սերի ներկայացուցչին ընտրել զինվորականի մասնագիտությունը։ Մեզ զինվորականի մասնագիտություն ընտրելը դրդել է հայրենասիրությունը և հայրենիքի Հայաստանի հանդեպ ունեցած մեր սերը և պարտքի զգացումը։ Բացի նրանից, որ գրավիչ է զինվորական համազգեստը, կենցաղը, ինքնադրսևորվելու, կայանալու առումով ինչ հնարավորություններ է ընձեռում զինվորականի մասնագիտությունը, ինչ կարող է այնքան գրավել երիտասարդին, որ նա հանկարծ որոշի ողջ կյանքը կապել զինվորական մասնագիտության հետ։ Միայն հայրենիքը պաշտպանելու գաղափարը կարող է յուրաքանչյուր անձի բերել բանակ։ Հայրենիքը պաշտպանելու գաղափարը նույնպես ինձ վերել է զինված ուժեր ծառայելու հայրենիքից, բացի այն, որ հայրենիքը պաշտպանելը դա մեծ պատիվ է յուրաքանչյուր զինծառայողի համար, այնքան պատասխանատվություն, քանի որ ամիսներ հետո մեկնելու ենք զինվորական ծառայության, զինված ուժերի շարքերը համալրելու, մեր ենթակայության տակ ունենալու ենք ստորաբաժանում, որոնց յուրաքանչյուր անձի համար կրելու ենք մեծ պատասխանատվություն, և անհրաժեշտ է սեփական օրինակով նրանց ուսուցանել զինվորական ծառայության բոլոր առանձնահատկությունները, որպեսզի նրանք ավարտեն զինվորական ծառայությունը և Փարքով պատով վերադառնան իրենց տուն։ Քաղաքացիական բուհերում ուսանողությունն ակտիվ հասարակական կյանքով է ապրում։ Իսկ ինչ կյանքով են ապրում կուրսանտները, արդյոք չի հոգնեցնում զինվորական առօրյան։ Դե մեր առօրյան շատ հագեցած է 12 ժամ անընդմեջ։ Ճիշտ է, աղջիկները չեն մասնակցում առավոտյան մի քանի միջոցառման, հիմնականում առավոտյան վերկաց և մարմնամարզություն, բայց դա չի խոչընդոտում, որպեսզի մեր առօրյան նորից լինի հագեցած, քանի որ մենք մասնակցում ենք ուսումնական գործընթացի բոլոր պարապմունքներին ամբողջ պլանով, թե ֆիզիկական, թե շարային բոլոր պարապմունքներին, առանց որևիցե բացառությունների կամ խտրականության։ Իսկ ինչու է առավոտյան վերկացը բացառություն աղջիկների համար։ Դուք ասում եք, որ տղաների հետ հավասար ծառայում եք, կիսում եք բոլոր դժվարությունները, բայց առավոտյան վերկացը աղջիկների համար չէ։ Քանի որ ռազմական համալսարանի աղջիկ կուրսանտները գիշերները չեն գիշերում ռազմական համալսարանում, առավոտյան մենք գալիս ենք մինչև 8:30 և արդեն առավոտյան վերկացը և առավոտյան մարմնամարզությունը ավարտված է լինում։ Մենք միանգամից մասնակցում ենք առավոտյան տողանից մինչև երեկոյան ընթրիկ բոլոր միջոցառումներին։ Ուսումնական գործընթացի ժամանակ պլանավորվում են ֆիզիկական պատրաստությունից դասընթացներ, ինչպես նաև շաբաթվա ընթացքում երկու անգամ պլանավորվում է սպորտմասսայական միջոցառումներ, որոնց մենք ակտիվ մասնակցում ենք և այդ միջոցառումների ժամանակ ապահովում ենք մեր ֆիզիկական կոփվածությունը։ Իսկ դուք ինչ կասեք, Սերգեյ, ի տարբերություն աղջիկների, տղաները գիշերում են ռազմական համալսարանում, ճիշտ է։ Երրորդ չորրորդ կուրսի կուրսանտներին, ովքեր ունեն բարձր զինվորական կարգապահություն և ուսման առաջադիմություն, նրանց հնարավորություն են տրվում օգտվել ազատ երկրի իրավունքից, օգտվում են ազատ երկրի իրավունքից և առավոտյան վերադառնում են Լիլիթի նշված ժամին, բայց նրանց ֆիզիկական պատրաստության վերաբերյալ վերջերս ֆիզիկական պատրաստության մեջ ուշադրություն է դարձվում և ամեն օր կարելի ասել իրականացվում է ֆիզիկական պատրաստության պարապմունքներ, առօրյայի մեջ սպորտմասսական միջոցառումներ, մրցույթներ, մի խոսքով կարիք չկա։ Մի խոսքով չեք հոգնում։ Չի ձանձրացնում զինվորական առօրյան։ Եթե ընտրեն ենք այս մասնագիտությունը, ոչ մի խոչընդոտ չի կարա հանդիսանա, որ հոգնենք մենք։ Կան քաղաքացիական բուհեր, որտեղ օրինակ ուսումնառությունն այնքան էլ սովորական չէ, ընդհանուր հայաստանյան կրթական համակարգից տարբերվում է ուսուցման մեթոդիկան, կրթական ծրագրերը այլ են։ Ռազմաուսումնական հաստատություններում ինչպես է կազմակերպվում ուսումնական գործընթացը, կարելի է կարծել, որ ձեր օրն ամբողջությամբ անցնում է զորավարժարաններում, այդպես է։ Այո, այդպես է, ուսումնական գործընթացի վրա մեծ ուշադրություն է դարձվում թե հրամանատարական թե ղեկավար կազմի կողմից։ Ուսումնական գործընթացը կազմակերպվում է հիմնականում ավելի շատ զորավարժարաններում, այս ամսում կուրսանտական անձնակազմից մասնակցել են մարտական պատրաստության վարչության կողմից իրականացվող զորավարությանը Բաղրամյան ուսումնական կենտրոնում որպես դիտորդ, և առաջիկայում նույնպես պետք է իրականացվի զորավարություն երրորդ բանակային կորպուսի կողմից, որին կուրսանները ևս պետք է ներգրավեն։ Դե բացի այդ, ղեկավար կազմը Բաղրամյան զորավարժանում հավաքների ընթացքում իրականացնում է այն ամենը, ինչը մեզ հարկավոր է հետագայում օգտագործելու համար։ Լիլիթ, ձեզ համար որն է ավելի հետաքրքիր, զորավարժանը թե լսարանը։ Բնականաբար զորավարժանը, բացի մարտական պատրաստության պլանով նախատեսված պարապմունքներից, յուրաքանչյուր կիսամյակում մեկ անգամ մեկնում ենք Բաղրամյան զորավարժան, մնում ենք այնտեղ մեկ շաբաթ
համազորային ֆակուլտետի կուրսանտները, երկու շաբաթ ռետանային ֆակուլտետի կուրսանտները, այնտեղ հիմնականում կատարելագործում ենք մեր լսարաններում ստացած տեսական գիտելիքները, գործնական առումով ավելի ենք հմտանում, որը ավելի հետաքրքիր է եւ ավելի հիշարժան։ Բայց երբ մեկ շաբաթ մնում եք Բաղրամյան զորավարժանում, այդ դեպքում առավոտյան վերկացը վերաբերում է նաեւ աղջիկների, ճիշտ է։ Այդպես։ Իսկ ինչով է տարբերվում իքական սերի ներկայացուցիչ կուրսանտների ուսումնական ծառայողական առօրյան։ Ռազմաուսումնական հաստատություններում կարծեք թե արդեն նորմալ է աղջիկների ներկայությունը լսարանում, բայց ինչպես եք պատկերացնում ձեր ծառայությունը հետագայում զորամասային ուղակում հրամանատարական պաշտոնում։ Ինչպես նշեցիք, արդեն նորմալ է աղջիկների ներկայությունը լսարանում, բայց դա հիմա, երբ որ նոր ենք ընդունվել ռազմական ինստիտուտ դեռևս, մի քիչ դժվար էր, բայց հիմա արդեն 4-րդ կուրսում ենք եւ ընտելացել ենք թե մեր տղակուրսանտներին, թե տղամարդսպաներին, պրոֆեսորադասախոսական կազմին եւ ղեկավարությանը մի ընտանիք ենք դարձել մեր լսարանում, մեր պաշտում, մեր գումարտակում, ամբողջ համալսարանով։ Իսկ ինչ վերաբերվում է հետագայում ծառայությունը շարունակելու, երկրորդ կուրսում զորային ստաժավորում անցել եմ Հայաստանի Հանրապետությունում, երրորդ կուրսում Արցախի Հանրապետությունում։ Զորային ստաժավորման ժամանակ ստացած տպավորություններից ելնելով կարող եմ հստակ ասել, որ պատրաստ եմ զինվորական ծառայությունը շարունակել մարտական հերթապահություն իրականացնող զորամասում։ Եվ արդյոք որևէ հատուկ պատրաստություն անցնում են աղջիկները ծառայության հանդեպ, հատուկ նախատրամադրվածություն ինչպես եք ապահովում, թե ոչինչ չկա հատուկ։ Հատուկ պատրաստություն ասվածը մի քիչ հարաբերական է, քանի որ նման միջոցառումներ չկան ու համատություն չի դրվում հիմնականում աղջիկ և տղա կուրսանտների մեջ։ Բազմիցս նշել եմ, որ մեր տարբերությունը միայն կայանում է ֆիզիկական պատրաստության որակների նորմացույցների ժամանակի մի քանի վարկյանի մեջ, իսկ հիմնականում բոլորս մասնակցում ենք տղաների հետ բոլոր միջոցառումներին և պարապմունքներին։ Շնորհակալություն։ Հիշեցնենք, Զինուժի տաղավարում այսօր Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսանի կուրսանտներն էին Սերգեյ Բաղրամյանը և Լիլիթ Չոբանյանը։ Առայժմ Եվ վերջում ժամանակակից սպառազինության նմուշների մասին։ Ռազմարդյունաբերությունը ողջ աշխարհում է զարգացում ապրում, ասպարեզ բերելով սպառազինության բազմաթիվ նոր տեսակներ, սակայն բոլերի ուշադրության կենտրոնում որպես կանոն հեռահար և գերճշգրիտ միջոցներն են։ Զինանոցն այս շաբաթ մեկ փաթեթով ներկայացնում է արտերկրում արտադրված սպառազինության և ռազմական տեխնիկայի նմուշներ, որոնք իզորու են արագ և արդյունավետ կերպով բարդ մարտական խնդիրներ կատարել։ Ներկայացնում է Արման Բայրամյանը։
Պատերազմյան իրականության մեր օրյա մարտարավերները կանեցնում են նոր լուծումներ եւ միջոցներ փնտրելու խնդրի առջեւ։ Յուրաքանչյուր օր եւ ժամ կատարում են հետազոտություններ եւ մշակում սպառազինության եւ զինտեխնիկայի գիրառման նոր մեթոդներ, արդիականացման նոր ուղղություններ։ Առաջիկա մի քանի րոպեների ընթացքում խոսենք այս մասին։ Սարը պատերազմը 2019 թվականին երկու գերտերությունները շարունակում են միջմարտցամաքային բալիստիկ միջուկային սպառազինություն գրող ռազմական տեխնիկայի նոր նմուշների ստեղծման եւ արդիականացման աշխատանքները։ Ամենամեծ օվկիանոսում ապրիլի 23-ին ռուսական արտադրության Բելգրադ Սուզանավը անցավ օվկիանոսային առաջին փորձարկումները։ Տեսնել ամեն ինչ, շարունակում է ցամաքային եւ օթային սպառազինության տեսադիտարկման արդիսարքավորումներով համալրումը։ Եվ վերջում նոր ուղղաթիռ ամերիկյան օդուժի համար՝ լեգենդար Black Hawk-ի հավանական իրավահաջորդը։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը այժմ քննարկում է Բորոյի նախագծի երկու միջուկային սուզանավերի կառուցման ծրագիրը։ 10-ի հաղորդմամբ սուզանավերը սպառազինված են լինելու մեծ հեռարության թևավոր հրթիռներով։ Նոր նախագիծը ստացել է Բորոյի կոդային անվանումը։ Սուզանավերի տեխնիկական հնարավորությունների մասին տեղեկություն դեռևս չի հաղորդվել։ Հավելենք, որ Բորոյի նախագծի տարբեր մոդիֆիկացիան եւ կառուցված սուզանավերի թիվը Ռուսաստանի Դաշնության ռազմածովային ուժերում այժմ կազմում է 8-ը։ Ինչ վերաբերում է թևավոր հրթիռներ գրող սուզանավերին, ապա ռազմածովային ուժերի կազմում գործող մարտական մեքենաները որպես կանոն պատկանում են երկու տեսակ Անթեի և Յասեն, համապատասխանաբար 24 և 32 հրթիռ կրելու հնարավորությամբ։ Ամերիկայի Մեծ Նահանգները շարունակում է աշխատանքները նոր սերունդի ստելս ռմբակոչի ստեղծման ուղղությամբ։ Ռազմաթային ուժերի ներկայացուցիչի խոսքերով 2021 թվականին ինքնաթիռ կբարձրանա։ B-21 Raider-ը ցանկ ստրատեգիական ռմբակոչիչը կարծված Flying Wing տեխնոլոգիայով։ Թռչող սարքը կարող է գրել ինչպես միջուկային, այնպես էլ միջմարտցամաքային հրթիռներ։ Տեխնիկական նորարությունները չեն շրջանցել նաև ինքնաթիռի կառավարման համակարգը։ Նոր թռչող սարքը ղեկավարվում է ինչպես օդաչուների, այնպես էլ հեռակառավարման միջոցով։ Ամերիկայի Մեծ Նահանգների ռազմաթային ուժերը պլանավորում են համալրելու շարքերը շուրջ 100 միավոր այս ինքնաթիռներով, որոնցից յուրաքանչյուրի արժեքը կազմի 641 միլիոն դոլար։ Ամենամեծ սուզանավը Popular Mechanic լիատվակը հենց այսպես է անվանակոչել ռուսական արտադրության նոր Բելգրադ սուզանավը։ Ըստ պարբերականի հսկայական ստորջրի ասարքավորման մարտական առաքելությունների լայն սպեկտրի մեջ է մտնում նաև Poseidon տեսակի հերա ռազմավարական միջուկային տորպեդների կրման և կիրառման հնարավորությունը։ 600 ոտնաչափ երկարությամբ սուզանավի ջրատարությունն ավելին է, քան առաջին համաշխարհային պատերազմի ժամանակաշրջանի հսկայական նավերինը, իսկ սուզման հնարախորությունը գերազանցում է 500 մետր։ Այս ստորջրյա տեխնիկան պատկանում է Oscar 2 դասի սուզանավերին։ Ավելին, Բելգրադը չի դասում ոչ բալ քրթերակիր, ոչ էլ հարձակողական տեսակի սուզանավերի շարքին, այլ համարվում է հատուկ նշանակության սուզանավ։ Ըստ մի շարք պարբերականների, Բելգրադը կառուցման ավարտից հետո կազմելու է ռուսական հիդրոակուստիկ հետախուզական հարմոնիա համակարգի մասը։ Մեկ այլ տեսակետով ստորջրյա տեխնիկան կրելու է իր վրա լոշարիկ տեսակի մինի սուզանավ և հանդիսանալու է ստորջրյա մարտերի թատերաբեմ Մայրնավ։ Ավելենք, որ ապրիլի 23-ին սուզանավը անցել է առաջին փորձարկումները։ Նախորդարի ռազմական գործողությունները ապացուցեցին, որ ինչպես ցամաքային, այնպես էլ օթային ստորաբաժանումների համար առաջնային է 360 աշճան շարավիղով տեսանելիությունը։ Այժմ էլ այդ խնդիր դեռևս չի ստացել համալիր լուծում, սակայն օրերով առաջ են քաշում տեսադիտարկման սարքավորումների արդիականացման բազում ուղիներ։ Վերջին նորություններից այս թեմա V280 վալոր թռչող սարքի նոր համակարգը, որ հնարավորություն է տալիս կատարել տեսադիտարկում բոլոր ուղություններով։ Համակարգը գործում է 6 տեսախցիկների շնորհիվ, որոնք տեղադրված են համապատասխանաբար թռչող սարքի երկուական դիմային և պոչային հատվածում և մեկական ինքնաթիռի ներքևում և վերևում։ Դիտարկման այս համակարգը V280-ը փոխարել է ամերիկյան F-35 կործանիչից։ Համակարգը միացնում է բոլոր 6 ինֆրակարմիր տեսախցիկների պատկերը, տալով մեկ միասնական պատկեր, որի վրա բացի ամբողջ շրջակա միջավայրը առանձնացված են հյուրային և հակառակորդի ուժերը։ Համակարգը թեթև է և կարող է կիրառվել բազում թռչող սարքերի վրա։ Մեկ այլ նորություն, սակայն արդեն ցամաքային ուժերի համար, մասնավորապես զրահտանկային ստորաբաժանումների, BAE Systems ընկերության նախագծած համակարգը կոչված է լուծելու տանկային ստորաբաժանումների հիմնական խնդիրներից մեկը, այն է՝ դիտարկման սահմանափակ շարավիղը։ 4 տեսախցիկները ապահովում են տանկի շրջակայքի 360 աշճանի դիտարկում։ Տեսախցիկները համալրված են ինֆրակարմիր գիշերային տեսանելիության և ջերմային ռեժիմներով, ինչը թույլ է տալիս մարտվարել ինչպես գիշերային, այնպես էլ վատ եղանակային պայմաններում։ Ավելին, նոր համակարգերը ունակ են զգուշացնել զրահտեխնիկային սպառնացող տանկների մասին, տեխնիկայի պաշտպանության ակտիվ համակարգերի հետ գործածության դեպքում MVP-ն բազմակիորեն կարող է բարձրացնել տանկին կենսունակությունը։ Ամերիկյան ռազմաարդյունաբերական համալիրի երկու խոշոր ներկայացուցիչներ Սիկորսկի և Բոինգը օրերս ներկայացրեցին համատեղ աշխատանքների արդյունքը, խոսքը SB1 Defiant-ի մասին է։ Բազում փորձագետների կողմից նոր ուղղաթիռը հաճախ անվանում են լեգենդար Black Hawk-ի իրավաճորդը։ SB1-ը հագեցած է ինժեներական նորարարական լուծումներով, շարժիչ մեխանիզմները այստեղ հիբրիդային են, այլ կերպ ասած, այն ոչ միայն օժտված է մի առանց պտուտակային մեխանիզմով վերտիկալ թռիչքի համար, այլ նաև հրող պրոպելլերով ընթացքի արագացման համար, որպես արդյունք նոր ուղղաթիռը 100 միլ ժամով գերազանցում է Black Hawk-ին արագությամբ, զարգացնելով 280
7 միլիոն արագություն։ Ուաթիրի հիմնական անձնակազմը 4 հոգի է, բացի այդ այն կարող է տեղափոխել մինչև 12 զինծառայող։ Նորարական լուծումներով հագեցած ուղաթիրը այժմ ասում է դաշնային փորձարկումներ։ Այսքանն էին զինանոցի դիտակետում հայտնված ռազմական ոլորտի վերջին նորությունները։ Մնացեք հաղորդությամբ եւ հիշեք, հաղորդումը տրվում է նրան, ով պատրաստ է պատերազմի։ Եթերում զինուրդն է շաբաթվա ուշագրավ իրադարձություններով։ Շարունակեք հետևել բանակային անցուդարձին նաև առցանց բաժանորդագրվելով մեր YouTube-յան էջին։ Իդեպ բանակային նորություններին կարող եք հետևել նաև մեր Instagram-ի էջով։ Իսկ մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք ուղիղ 1 շաբաթ անց, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և միջև նոր հանդիպում։